Բարևձեզ, ինչ էին ասում։ Ես Արասահակյանն եմ։ Ինձ առաջադրվել է մեղադրան քրեական օրենսգրքի 225 պրիմ հոդվածի առաջին մասով, այսինքն այս պայմաններում հանրահավաք կազմակերպելու եւ անցկացնելու։ Ես ինձ մեղավոր չեմ ճանաչել եւ հիմա էլ հայտարարում եմ, որ սա քաղաքական պատվեր է, պատվիրատուն օգտագործելով հենց պատվիրատուի արտահայտությունը մեկն է եւ այդ մեկը ինքն է կարչել է պաշտոնից, երկիրը ավերեց, կործանեց, հիմա էլ ասում է ես պետք է վերականգնեմ։ Սա շատ նման է այն հայտնի անեկդոտին, երբ մարդը սպանում է իր ծնողներին եւ դատարանում խնդրում իր նկատմամբ ներողամտություն, քանի որ ինքը որբ է։ Ասում է դատարան ջան, ներեք ինձ, ես որբ եմ, ոչ հայր ունեմ, ոչ մայր, դեռ ինքն է սպանել իր ծնողներին։ Սա էլ ուրեմն նույն բանն է, որ նացիոնալ սոցիալիստները Գերմանիան ջախջախիչ պարտության տանելուց հետո ասեն, լավ է, դա չստացվեց, իսկ հիմա էլ եկեք բանը, մենք շարունակում ենք երկիրը վերականգնել, վերակառուցել, վիրավորներին ուրեմն խնամքը կազմակերպենք եւ հայտարարություն է։ Պաստորեն մենք ոչ թե քաղաքական խնդիր ունենք այդ մարդու հետ, այլ մտածողության, ադեկվատության, աշխարհընկալման խնդիր կա։ Նա բոլորովին այլ կատեգորիաներում է մտածում, կատեգորիաներով է մտածում, թեև ես խիստ կասկածում եմ, որ նա տրամաբանավորեն դատելու կարողություն ունի։ Նրա մոտ ընդամենը բան է, խոսքեր են հորդում, ինչպես բժիշկներն են ասնում, նրա մոտ սլավեսնի պանոս, ուրիշ ոչ մի բան, անբովանդակ, անիմաստ, անհեթեթ, ինչ ես կիսատ թողել հանձնելու, որ ուզում ես մնաս, էլ ինչ ունես կործանելու, էլ քանի երեխա ունես տանելու մսաղած, էլ ինչքան հողեր ունես վերադարձնելու Ղարաբաղից, թե հիմա արդեն հասնելու ես Հայաստանին, սա ինչ պատուհասեր եկավ մեր ժողովրդի գլխին, ես ինչ փորձանք էր։ Ինչ ա լինելու ձեր հաջորդ քայլը, որ պայքար